Քանի դեռ մարդկային գիտակցությունը ժամանակը ընկալում է որպես թվերի հաջորդականություն, և քանի դեռ աճող թվերի այս հաջորդականության մեջ ազգերը և մարդիկ ձգտում են ավելացնել իրենց կարողությունները և հունակությունները, պատմությունը շարունակելու է մնալ ուսուցիչ, դատավոր և դահիճ. 100 տարի առաջ մենք չկարողացանք օգտագործել մեր ավագական գիտակցությունը և ներուժը, դարձանք նյութապաշտ, մեծամիտ, գոռոզ, ժլատ. Արդյունքում մենք բթացրեցինք իրականության մեր զգացումը և կորցրեցինք կարսը, արդահանը, սարիղամիշը, հայոց պետականությունը, հազարավոր կյանքեր և ապրելու ցանկությունը. Փառք Աստծո, մեզանում գտնվեցին մարդիկ, ովքեր հույս ու հավատ ներշնչեցին մեզ, և հայ ազգը շարունակեց իր հիմնական առաքելությունը, արարումը. 100 տարի անց մենք փառավոր հաղթանակներից հետո նորից ընկանք մեր իսկ ծուղակը և նորից դարձանք նյութապաշտ, նորից դարձանք փառամոլ, նորից դարձանք մեծամիտ ու գոռոզ, մարդկային ամենամեծ մեղքերից մեկը հպարտությունը դարձրեցինք մեր կարգախոսը և արդյունքում կորցրեցինք իրականության զգացումը։ Արդյունքը եղավ այն, որ մենք կորցրեցինք Հադրութը, Շուշին, մեր պետականության և մեր հայրենիքի մի զգալի հատվածը, և կանգնեցինք նորից այս փաստի առջև։ Շատերս նաև կորցրեցինք հարազատներ, հազարավոր կյանքեր կորցրեցինք, շատերս նաև ապրելու ցանկությունը կորցրեցինք։ Գիտեք, պատմության այս օրինաչափությունը որոշակի դասեր ունի տալու։ Իհարկե այս ամենը նրա համար չէ, որ մենք հիասթափենք, մենք իրավունք չունենք հիասթափվելու, որովհետև այդ իրավունքը մեզ ոչ մեր նախնիներն են տվել և ոչ էլ ապագա սերունդները։ Բայց միևնույն ժամանակ մենք պետք է օրինաչափությունից դասեր քաղենք։ Մենք ստեղծեցինք Հայաստանի Հանրապետություն և Արցախի Հանրապետություն, բայց ինքներս չհասունացանք մեր ստեղծածի համար։ Ասել է, թե հասունացան մեր պտուղները, բայց մենք մեր պտուղների համար չհասունացանք։ Եվ այսօր այս ծանր իրավիճակում մենք կրկին անգամ ամենաֆունդամենտալ և հիմնարար հարցի առջև ենք կանգնել։ Մենք նորից արմատին պետք է հայաց քաղենք, մենք նորից պետք է ձևավորենք հայ մարդ, հայ անհատականություն, բայց ոչ թե հպարտության ֆոնի վրա, այլ առաքինության ֆոնի վրա։ Վե հոգի, ազնիվ միտք, նվիրական վարք և քաջություն, ահա այն 4 հիմնական հենքերը, որի վրա մենք պետք է կառուցենք մեր ներքին վանքը, այն հոգևոր կառուցվածքը, որը իր անսասանությամբ պետք է երաշխավորի հայոց պետականությունը և ազգային առաքելությունը։ Սա է այսօրվա մեր հիմնական խնդիրը։ Ընթացիկ հարցերը ևս կարևոր են, բայց առանց այս ֆունդամենտալ հարցի, առանց հայ անհատի ձևավորման, մենք մնացած հարցերում պիտի ձախողենք։ Ունենք այս առաքելությունը և պետք է իրացնենք։ Կամ անում ենք դա, կամ չենք խանգարում անողներին։ Շնորհակալություն։